Եկեք միասին այս ամեն ինչը փորձենք ու ուզում եմ սկսեմ վարունգի համով չիպսերից։ Ինձ թվում է համով չի լինելու։ Հոտը շատ վատն է, մեջը սենց տեսք ունի։ Եկեք փորձենք։ Վարունգի համը ընդհանրապես չի գալիս, ոնց որ սովորական չիպս լինի։ Կգնահատեմ 10-ից 6։ Եկեք հաջորդը այս Kinder-ի սենց պեչենիները փորձենք։ Ես այս պեչենիներից շատ եմ սիրում, բայց Kinder-ին դեռ չեմ փորձել։ Հոտը շատ լավն է։ Օй, ինքը մեջը սենց բանով է դրած։ Այս տեսք ունի։ Շատ համով է։ 10-ից 10։ Այս Ֆանտա է, բայց չեմ հասկանում ինչի համով է։ Հոտը լավն է։ Ինձ հետաքրքիր է, թե ինքը ինչ գույնի է, դրա համար եկեք մի հատ, ես անկեղծ ասած ուրիշ գույն էի սպասում։ Չեմ հասկանում ինչ համ ունի, բայց համով է ու երևի 10-ից 8։ Ու եկեք վերջում սենց չիպս բարբիքյուով, հա։ Մեջից սենց տեսք ունի։ Համով է, բայց եթե ես ընտրելու լինեի, մնացած չիպսերի մեջ հաստատ իրան չէի ընտրի։ Դրա համար երևի էլի 10-ից 8։ Այսօրվա փորձարկումը այսքանն էր։ Պակա։